Լրատվական ռադիոն ներկայացնում է հիմնական խոչընդոտները, որոնք կանգնում են մեր պատմական, քաղաքակրթական ուղու առջև, դա այն է, երբ պահանջմունքները ավելի առաջնային են դառնում, քան արժեքները։ Հիմա մենք կարևոր խնդիր ունենք, եւ մենք խոսում ենք, որ տնտեսական եւ այլ բարեփոխումների մասին ենք խոսում, բայց ամենաառաջնայինը գալիս է կրթությունից, ամենաառաջնայինը գալիս է գիտակցության փոփոխությունից։ Արդեն այսօր ինչ պիտի անենք, որ արժեքային առաջնահերթություններ լինեն մեր առջև։ Եթե շատ տարօրինակ է, բայց ինչպես դուք նշեցիք, անթադ տնտեսական բարեփոխումներ, օրենսդրական բարեփոխումներ, բայց նույնիսկ կրթական էլ չէ, այլ դաստիարակչական։ Ինչ մարդ ենք մենք դաստիարակում, ոնց կարող է բարեփոխումներ լինեն, եթե ես չունեմ տեսլականը դեպի ուր պիտի տանեմ։ Ասենք բարեփոխում եմ երկիրը, որ ինչ բարեփոխում եմ, որպեսզի այսպիսի երկիր ստանամ, թե այնպիսի երկիր ես տանում եմ դեպի կրոնական պետություն, տանում եմ դեպի բռնապետություն, տանում եմ դեպի ժողովրդավարություն, տանում եմ դեպի ագրարային երկիր, թե դեպի քաղաքաշինական հարուստավանդույթներով երկիր, կախված դրանից ես ավելի քան իրար հակասող տարեր կարող են լինել, որոնք մենք այդպես էլ չենք արժևորում, եւ այդպես ուղղակի ինքնահոսքի։ Եթե մենք չգիտենք ուր ենք գնում, մենք տեղ չենք հասնի։ Եթե փորձենք, այո։ Եթե դուք տանից դուրս եք գալիս, նույնիսկ եթե զբոսնելու համար եք դուրս գալիս, ոչ մի տեղ չեք գնում, դուք գոնե գիտեք որտեղ պիտի զբոսնեք, դեպի ուր քայլեք, որտեղ է այդ զբոսայգին կամ այն փողոցը կամ այն մայթը, որտեղ դուք ուզում եք զբոսնել։ Բայց հենց այնպես չեք դուրս գալիս տանից եւ մտամոլոր կանում եւ հետո տանից դուրս գալուց հետո որոշում թե ուր եք ուզում գնաք, ինչի համար։ Այսինքն այս տեսանկյունից մենք շատ կարեւոր բացթողումներ ունենք, որ մենք չենք էլ հստակ պատկերացնում դեպի ուր տանել հասարակությունը։ Դեպի մարդու իրավունքների իրազեկում, մարդու իրավունքներից բխող հազար մի խնդիրներ կան, որոնք երբեմն նաև շահարկվում են, իսկ ինչպես պատրաստ լինել դիմակայելու ժամանակների մարտահրավերներին, հազարամյակների մարտահրավերներին։ Այսինքն, իսկ ինչպես կառուցել կրթական համակարգը, հեռուստատեսությունը ինչպես կառուցել, որպեսզի ինքը նույնպես նպաստի տվյալ միջինացված քաղաքացու չափորոշիչին։ Այսինքն, մենք մեր պատկերացումը այսպիսին է, մարդը պիտի լինի այսպիսին, նվիրված, չգիտեմ, մասնագիտական բարձր որակավորում, վերջերս մի առիթով վարչապետը նման բան ասեց, մեր քաղաքացու տեսլականը դա կրեատիվ, այսինքն ստեղծագործական մոտեցում ունեցող օրինապա եւ մասնագիտական բարձր որակավորում ունեցող քաղաքացին է, ստեղծագործ մասնագիտական բարձր որակավորում եւ ստեղծագործական բարձր որակավորում եւ նաեւ օրինապահություն։ Բայց նույն եթե միայն դա այն չափորոշիչներ, այլ չափորոշիչներ, այլ կրվաններ չկան, որ հայ լինելու, երկրի քաղաքացի լինելու, սեփական մշակույթը տիրապետելու, սեփական լեզվին եւ այլ եւ այլ։ Այսինքն մենք շատ դյուրին կարող ենք այստեղի քաղաքացին ուղղակի մեկ հրաշքով փոխադրել Փարիզ եւ այդ մարդը ոչ պակաս վատ քաղաքացի կլինի։ Փարիզը հենց մի կողմ, մենք կարող ենք նույնիսկ Ստամբուլ տանել այդ մարդուն, եթե նա ոչ մի ազգային խտրականություն չի ստանում, այսինքն իր վրա չի կիրառում դա, ապա կրեատիվ եւ օրինապահ եւ մասնագիտական բարձր որակավորում ունեցող քաղաքացին նույնքան հրաշալի քաղաքացի կլինի Թուրքիա համար։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով եւ ստացեք այս եւ բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաեւ դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության և խոսքի ազատության երաշխիքն է։